մանչի լինի ասենց, լսեք, ընտրական համակարգը ինչ փոփոխություններ է ունենում։ Պրեզիդենտական ուղղությունը, որը մշտապես եղել է աշխարհի բոլոր երկրներին, թիկ մեր քաղաքական գործիքը։ Հասարակության ամենաշատ ակտիվացվում են քաղաքական ուժերը և քաղաքացիները ակտիվանում են պրեզիդենտական ուղղությունների ժամանակ։ Այսինքն ժողովրդավարության համակարգը, ժողովրդավարը ինչ է նշանակում, և ժողովրդավարում են իրենքի գործերը։ Ժողովրդավարության համակարգի կարևորագույն գործիքը միալ երկրի 4-5 տարի մեկ իրականացնում նախագահական ընտրությունները, երբ քաղաքացին իր քվերով մասնակցում է նախագահային ընտրությանը և ինքը զգում է քաղաքացին մասնակցությունը։ Այս համակարգը մեզ մոտ ամրեց։ Այսինքն 5 տարի մեկ եթե հանրապետության քաղաքացին մասնակցում է ժողովրդավարական այս պրոցեսին, հիմա չի մասնակցել։ Մյուսը, ուրեմն խորհրդանական ընտրությունները աշխարհում անցման երկրներում զարգացած երկրներ, հնարավոր է լինում են քիչ, այդ հնարավոր քիչ 3 կամ 4 տարի։ Իրեն դարձրել 5 տարի, այսինքն 20%-ով այս ընտրությունները իրարից հեռացրել։ Եթե ասենք քաղաքացին 4 տարի մեկ է պատգամավորում, հիմա 5 տարի մեկ է։ Սա ինչքանով է լավ։ Շուտ փոփոխվող ընտրությունները, շուտ կայացող ընտրությունները միացում ընտրվածներին ստիպում են լավ աշխատել, որպեսզի հաջորդին էլ լինի։ Երկար ժամկետում ընտրվածները շատ դինջի նման են աշխատում, ոչ մի մոտիվացիա չունեն իրեն այդ ամուր ժամանակահատվածում լավ գործեր անել, ժողովրդին շփվել, որպեսզի հաջորդ անգամ ընտրվի։